Տիկին Հովսեփյան, Նիկոլ Փաշինյանը դատական համակարգը համարում է կոռուպացված, գրեթե ամեն կառավարության նիստին այդ մասին հա բարձրաձայնում է, ասում է, դատական համակարգը կոռուպացված է, դատավորները կաշառք են վերցնում, արդարացնում են դատավորին, մեղադրյալին, ասում է, գետնին ընկած մարդուն դիակի վրա բռնեն, գնում է դատարան, արդարանում է։ Ինչպես եք ընկալում Փաշինյանի այս հայտարարությունները դատական համակարգի վերաբերյալ, իր կարծիքը։ Դե կարծում եմ, որ քաղաքական հայտարարություններ են եւ քաղաքական հայտարարությունների հետ դատավորը, քանի որ ինքը քաղաքականությունից հեռու անձ է, դրա համար դրանց չեմ անդրադառնում, որովհետեւ քաղաքական հայտարարություն է։ Այս պայմաններում ինչպես պետք է դուք դատավորի անկախությունն ապահովեք, աչքի առաջ ունենալով այս իրավիճակը։ Դե 30 տարի աշխատում եմ, իրականացրել եմ այդ անկախությունը, կշարունակեմ նույն ձևով աշխատել։ Բայց սլաքներ են ուղղում, ասում, ըստ էության դատելով տևական ժամանակ վարչապետի հայտարարություններից անարդարության երկրում, սովի պատճառը դատավորներն են։ Ասում է, ձեզ հաշիվ տվեք, ինչով եք զբաղված։ Հիմա Տիկին Հովսեփյանը լինելով դատավոր, ինչպես իրեն պետք է հաշիվ տա, որ օրինակ դառնա իշխանությունների սրտի դատավորը։ Դե բոլորդ գիտեք, որ երբեք սրտի դատավոր չեմ եղել, այդ մասին են վկայում բազմաթիվ կարգապահական վարույթները։ Ասեցի, 30 տարի աշխատել եմ, իրականացրել եմ արդարադատություն, այդ անկախությունն եմ իրականացրել, նույն ձևով կաշխատեմ, ասեցի, հայտարարությունը իմ կարծիքով քաղաքական հայտարարություն է, դատավորը քաղաքականության հետ գործ չունի։ Ներողություն, այսինքն այս հայտարարություններին պրոցեսներ չեն հետևելու։ Փաշինյանն ասում է, հետևելու են, քրեական գործեր են լինելու, պետք է մաքրվի դատական համակարգը, այսինքն նույն այնպես չէ էլի, որ հայտարարությունն արեց, անցավ գնաց։ Սրան պրոցեսներ են հետևելու, սրանք չի մտահոգում։ Դատավորների դեմ ճնշումներ կլինեն, վարույթներ կլինեն, գուցե ձերբակալվեն, կալանավորվեն։ Սա ինչու եք միայն ընկալում որպես քաղաքական հայտարարություն, գործում Դե իմ ընկալումը սա է, ես ուրիշ ընկալում չունեմ։ Կարող է իմ ընկալումը ճիշտ չի, բայց իմ ընկալումը սա է։ Եվ Տիկին Հովսեփյան երեկ կառավարության նիստին ասում էր, գնացեք պարզեք լրագրողներին, դատավորներից, ով ում փեսան է, ով ինչպես դարձավ դատավոր, ինչ արեց, եւ հիշում ենք, որ այսպես մամուլը գրել էր, հա, դուք վճռաբեկ գնացիք Աննա Հակոբյանի հովանավորչության ներքո, կարծես թե սա արդյոք այդ Փաշինյանի ասած տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Ես, եթե չեմ սխալվում, մայիսի 5-ին այդ հարցը դուք եւ Քնար Մանուկյանը ինձ տվեցիք, ես պատասխանեցի, որ ես 30 տարվա դատավոր եմ, 27 տարի աշխատել եմ առաջին ատյանի դատարանում, որևէ մեկը այդքան շատ չի աշխատել առաջին ատյանի դատարանում, դրանից հետո գնացել է վճռաբեկ դատարան։ Իմ այդ ամբողջ ընթացքը եղել է թափանցիկ, դուք բոլորդ վկա եք եղել, կարծում եմ օբյեկտիվ է եղել եւ վճռաբեկ դատարանում ովքեր որ եղել են, ցույց տվեք այն անձին, որը շատ ավելի արժանավոր էր, քան ես։ Լավ, եւ Տիկին Հովսեփյան, մենք գիտենք, որ դու զոհվածի մայր եք, հա, եւ այս վերջերս զոհվածների նկարներն են ջնջում պատերից, ինչ էմոցիաներ ձեր մոտ առաջացրեց, ինչպես ընդունեցիք դուք այդ իրողությունը։ Ես ամենայն հարգանքով ձեր նկատմամբ զոհված բառը չեմ սիրում եւ ուզում եմ, որ մենք տղաներին ասենք անմահացածները, անմահացածները, ասեմ ձեզ, հիշատակի տարբեր ձևեր կան, իմ տղայի նկարը երբեք չի եղել, դա հետո ասեմ ձեզ, ինքը մի քիչ դժվար հարց եք տալիս, հուզական հարց է, շատ այսպես շերտավոր հարց է եւ կարծում եմ, որ ինչ պատասխան էլ տամ, կարող է միգուցե որոշ մարդկանց իմ պատասխանը դուր չգա, առավել եւս, որ խոցելի խմբի մարդկանց մասին է խոսքը, դրա համար այս հարցին չեմ ուզում պատասխանել։